Անկախ տարադրամի փոխարժեքից եւ շուկայական ցնցումներից կերամ ամառացի իսալիկների գները չթանկացան։ Ինչու՞։ Մեզ հաճելի է լինել հասանելի գնորդների համար։ Մեզ համար կարևոր է, որ գնորդի ճաշակը եւ հնարավորությունը այստեղ կարող են համընկնել։ Համեցեք կերամ ամառացի եւ կատարեք ընտրություն մեր բազմավոչ տեսականուց։ Իսալիկների գները սկսած 4400 դրամից, օգտվեք նաեւ սեղճային ճկուն համակարգից։ Կայունություն եւ անփոփոխ որակ աշխարհի շուրջը կերամ ամառացի։ Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուտում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Կյանքի դռներն են տես բացված, պահպանելու այրենիքի անդորը, մեկնում ենք Սարայության, առջևում սարեր ու ճանապար, առջևում երկու տարի դժվար, Պարոնավակի ընթասպա, շարքային Ալեշատյանը ներկայացել է ձեր հրամանով։ Ստեղի ծաղիկը դու ես տարել։ Ինչ ծաղիկ։ Ստեղ ես պատին, թաղարային բույս կար, ասում եմ, դու ես տարել։ Ոչ մի կերպ։ Բան չես եկել։ Ես համբարձումին ասել եմ, հետաքրքրվի, ով այս ծաղկից տեղյակ, եթե տեղյակ չես, ինչի ես եկել։ Թույլ կտա գնալ։ Գնա։ Լսում եմ։ Ես ծուլելու եմ համբալցում։ Դես ես ես էլն ինչ եմ անում ես, Սարա։ Լավելը մի ռոպե թոտ ենամ ինչ եղը։ Դի։ Եկի ասում եմ Վարդանյանը կանչում է։ Գնացի ասում եմ կանչել եք պարոն Վարդանյան։ Ասում եմ ստի ծաղի կուլը։ Ծիծաղնյակները տեկավ, հա։ Ես ծիծաղի աղբյուրը ես եմ, հա։ Ծիծաղացեք, ծիծաղացեք, բան չմնաց։ Համբացում, ես ես տղուն ասել, որ գնա Վարդանյանի մոտ։ Բայ կես բան, բա ում ասեի, մեջներից ես թուպը ինքն է։ Այ մոր տասա թե ինչի լողացա, տենց կեղտոտ մնայ ավելի լավ էլ է։ Ջամշան, դու անգարս լողանա սապեր։ Հենց լողանաս արտահերթ են տալու։ Արա թող, արա թող, հանգիստ մտածեմ իմ համար, էլի արա։ Բացում ջան, ոնց ինչ հիմա այմ ասում, երկ գիշեր բար մնաց էլի հիմաց։ Արա ինչ ասեց, մակրը քնած ա։ Իա։ Ակար հունձ է ասեց, իրանք փոխանց են։ Դե մենոն ասեց, որ այդ թեմայով խոսալու բան չկա, սաղ տոշնի է։ Իա։ Ու ուրիշ բան չասեց, հա։ Շեդելիշ պի ասել։ Արիստ է աղպիճան, այն դուրտենում ես ապիր։ Հա։ Այդի մեր կապտյոր կենա, սոց ուղիրը թումես, բտում ես մակարան դե ապեր։ Սաղ իրան ասում ես, եղա։
Մեկնացիր։ Լավ։ Քեզար ինչ արի ա։ Հա, մալադեց։ Լավ կապձորքի տեղը ցույց տվիր։ Հտիր է։ Արա էդի չ։ Արա թե ասա, ես քեզ քեմ բան ասում արա բաբշե։ Ինչ ա խոսում։ Լավ եղա, բարի քեզ։ Բարի քեզ տղեկ ջան։ Լուս բարի։ Քեզ պիտի վախենաս ինչ ես հավայի բաներ անում։ Ա, դա ջոգել էր որ տակից դուրս չգա։ Ջոգում ես, տենց ինքը ալլարում ա գա այդքան բան ասին, ես մարդ ա ուղարկում էլի։ Դուք ես եկել։ Դե կուրաժի դնել եք։ Մայր ջան, կուրբան քեզ ապեր, բա մենք երբեք գետում 4 մարդ ապեր, դրանց մեջ լավ սրկենք ապեր։ Դրանց իշքան շուտ սրկենք, այնքան ապեր, ցեցը մեջտերից կհանենք ապեր։ Արխան ջան, շան, արդեն սրկել ենք հիա։ Այդ արդեն ցնցի մայր ջան։ Այդ այնքան չեմ ուչում այն, արդեն զալել չկար քեզ տանելու։ Պարզապես սա չեմ քնելու, տանջվելու եմ ապրես։ Լավ է։ Մի տանջվի ջան, շան ջան, արխան։ Բաղը մեխակի ինգերներն են գալու, այ իրանց հետ դուք խոսաս։ Հա։ Հարց չկա, մակար ժամ։ Հա, դրանք ժամը քանիսին են գալու, կուրբան քեզ։ Չգիտեմ, ժամ չի ասա։ Հա։ Մակար ժամ։ Ապեր մաչասին շատ որով են ըլելու, քիչ որով են ըլելու։ Չնայած էդին տալու հարցը չէր, այս դե Հապեր դե քանո գովուզում են թողան էի բաբշե։ Մադարժը։ Այ մարդին չանեմ, որ չքնեմ։ Էս քնելն է արդեն վարված թեմա է։ Ребят, дозвеле, э? Ив. Ив. Дуиц, патиасец? Обец это есе. Ну и ника амбарцума. Нец вор эль карив миар. Անդրեք ինձ իմ սիրելի այլենակիցներ։ Էի ասում եմ այլենակիցներ։ Իմ սիրելի զինվորներ։ Ես ձեզ կդարձնեմ տղամարդ։ Դո տղամարդու ձեր բեթար։ Վայրերի տղամարդ։ Այսօր ընդունելություն չկա։ Հա։ Վայրելի տղամարդ։ Ընտրեք ինձ ու դուք չեք փոշմանի։ Դե որտեվ ինչ փոշմանեք։ Այո։ Վաղը ես հայտարարում եմ ընտրություն Կապ ընտրության օր։ Թլնային զանգում է։ Եվ բոլորին խնդրում եմ ընտրեք ինձ։ Ես կընտրեմ։
Համբարձում ջան։ Էս ինչ էիր անում։ Դե տենց զբաղվում էի, որ չքնեք։ Հա։ Ուղի, ուղի ես տմբուշկեն։ Լսում եմ։ Կամաց, զորքը քնած այո։ Ու մյուս անգամ խնդրում եմ, տենց էլ չզբաղվես, էլի որ չքնես։ Լսում եմ։ Էյ, Համբարձում ջան, ինչքան պտի ստեղ կայնես, այն մարդ չեմ ազգալում։ Կարող եմ նստելիքդ փչացել ատո։ Մեռակ կանգնել։ Ալո։ Ո՞վ է։ Ո՞ւմ եք ուզում։ Այ, ախպեր, ո՞վ է։ Այմար, դու ես զանգել, բարիերի ներկայացի։ Այ, մեռնեմ սրտիդ, ես ԿԱՊՊ-ի հերթապահն եմ, բայց սրանից հետո, որ զանգա, չասես ո՞վ է, կներկայանաս։ Արա, հա, ճիշտ է։ Որ չներկայանաս, մի քանի սուտ կա, այդտեղ կանգնած կմնաս։ Հլը դու ինձ ասա մեղակը ձեր վաշտից, հա։ Հա, մեզ բախտ է վիճակվել իրան ունենա։ Իրան փոխանցի, որ ընկերներն են եկել։ Ո՞նց։ Ասա թող հետ գնա։ Ո՞նց թե ասա թող գնան։ Դե մեր չեն ծեծուտե։ Այմարդ այսքան ինչ ուզում է թող անեն, է։ Ես ինչ եմ ընկել։ Ինձ էլ սաղորը թողես սրան խղճամ, նրան խղճամ, ինչ ուզում են թող անեն, ո՞վ։ Դե լավ, մի խոսքով, տնեցիկին իմ կողմից կբարևես, հաջողություն։ Մեխած! Մեխած! Մեխակ! Հարա, այդ դալդուցավ, ուզում ես հոգսել էտ ավելացնեմ, Արա մխո անունը, ես ոնց տեղադրեմ քո այդ անընդունակ ուղեղային սվերայում, այդ տղայնյակ! Ապեր կլնի մի բան էլ ես ասեմ։ Արա դու չես կարա ինձ ասես, դու մաքսիմում դու քչի մեջ արտահայտվես։ Բայց քչի մեջ ո՞նց արտահայտվես։ Այդ գլոբուսդ, որ կա վզիդ վրա, մի հատ նախապես կոնսպեկտ անոնի արտահայտվելիք ցինգվելիքներդ, նոր բացտախոսդ միացրա։ Չեն կալեցի։ Ոնց քո ընկակեքը խփելնա։ Արա մի զագրուսկա տվեց։ Լաս ասա, արտահայտվի տենամ խեյր անունս բարձրաձայնում։ Արտահայտվի տենամ էտ խեյր ուզում վայելեր իմ ճոխ ներկայությունը։ Ընգ։ Ինչնյակ։ Ընգ, յակ։ Դե քչի մեջ եմ էլի արտահայտվում։ Բայց դու վերին աստիճանի ներվատերյոպկա ես առաջացնում, հորս արև։ Ավելի լավ է ես առաջնորդվեմ հետևյալ պունկտով, թե չէ ահավոր վրդովմունք եմ ապրում։ Դու գիտես, թող սպասեմ։ Ա, երկրորդ վաշտի օրապար շարքային համարցում եմ։ Ասացի մեխակին, որ ընկերներն են եկել։ Ես չեմ ասի, ես արտահայտվել եմ, այն էլ քչի մեջ։ Ախպեր, կարողա՞ դու Համբարձումն ես։ Հա, որտեից իմացար որ։ Համբարձում ջան, մենակ դու ինձ ասա, ասացիր մեխակին, թե չէ։ Այո, ես արտահայտվեցի, ինքը չի գալի, չուզեց։ Մի հատ փոխանցի իրան։ Այմարդ, ես դրան ներվերը չունեմ։ Ո՞նց թե ներվեր չունեմ, ասում եմ ընկերները սպասում են Համբարձում։ Այմարդ, ես իրան ասեցի, ինքը ասես չեմ գալի, վերջ։ Մի հատ հերթապահին դուր էլի։ Հերթապահ։ Լե։ Կարող ուզենաս ուրիշի ընկերների տենաս։ Ինչ։ Վերքան դեսի չեն ասում են։ Երկրորդ վաշտի հերթապահ։ Արուն ջան, Արսենն է, մխոյին ասա իր ընկերներն են եկել, ԿԱՊՊ-ի մոտ սպասում են։ Լավ, ապա։ Այդ այդքան դժվար է, այ մխոյին ասես գնանդե։ Մխո։ Ատեով կամ այդ մխոյին ասեք ընկերներն եկել են։ Ավելի լավ էր 10 բարդ մաթեմատիկական խնդիր լուծեի, քան թե դրան մի բան ասեի։ Մխո,
Ընկերներդ են եկել։ Ահ, ո՞նա սանեվանա։ Ես ինչ ավետիս բերի դու ինձ։ Պաստորեն վերջապես ընկերնյակներս եկան, հա։ Պաստորեն ջղային տղեկը եկան վերջապես։ Մինասը ո՞ւր են։ Մինասը վերակարգում է։ Հա։ Դե իրան փոխալինողներին ասա 80 մինչև 1000-ը ուշնեն կապեպե։ Ուժսնի կինոներ նայել ես։ Չէ, ես դες կինոներ չեմ նայում։ Դե ուրեմն դու աշկերտ ու ընկալկե քդ կփագես։ Որտեվ ես ասա բեսամտ վախենալու բաներ են ելնելու։ Սլերը ես դալ պասի հետև ու մեն։ Ախ, ո՞ն է սանև, ես ո՞ւմ են խրգիանա։ Բարև ծավտ տանը։ Բարև մխո ջան։ Չպաչե կարա։ Հելու կայն եկանը խայտարը կարի կարա։ Ես կուչ են ուրիշ մատկություն չկար ձեզ են խրգե։ Տղեքս բաղված էին ամեն մեկի իրա գործով։ Մենք եկանք, լասը տենա միշ պրոբլեմ ունես։ Ախ, հորը սանևանը, սիրտը սանքում է ապրում արդեն։ Հարա, ընգե ճան, կոնեց էդ մազերները կդրեիք, սենց ունեք հել է ասե զորը մաս։ Այա, ինչ կա որ, երկար մազով տղա չեն տես է։ Երկար մազով տղա քաղաքում ուրիշ ձևա ուտվում, սենց եկի ասել եք զորը մաս որ ինչ լնի։ Ախ, հորը սարևարա, ես իշ ներվատերյոպ կայա սկսում մոտես։ Հելեք, հելեք գնացեք այ աղբեր, խնդալ չեմ տալու վրես ստե, դավայ։ Արա, այ ընկերնյակ ջան, էդ ո՞ւմ էիք ուղարկել նրա։ Ուրեմն ես այդքան չկան, որ դրանք պտի իմ հացերով թեմատիկա տանեին։ Աղբեր, դե գործերը բանը չկարացանք թողնենք, որ վռազի մեջ պոկվենք մոտդ։ Դրանց ուղարկեցինք, որ յոլը տանեն, միջով գազանավարի գանք։ Արա, մերն եմ ես ձեր մտածելակերպին, ախը թող ուշ լներ, բայց նշից բանից լներ, աղբեր ջան, արա, գլոբուսով մեկ խայտանակ եղանք, իմիջս տվի գելի բերան։ Ես ինչես ասում մխո ջան, հեսա նայմ իրեք 4 օրից ոնց եք թափվածնում մոտդ, քո ձևրը մուղամ քաշի, միջով մենքանք հասնենք։ Ապեն, ոչմ ես էլ չեմ կարա այս թեմատիկայի վրով մուղամ քաշեմ, այսինց իմ ճշտի փաթեթը 6-8-ով պտի դնեմ դրանց դեմը։ Ոշմ գոհ եմ ես ձեր պատդեշկից աղբեր ջան, գոհ շնորհակալ եմ, ես մենակով ամեն ինչ կանեմ, պեչի, լավ եք, սաղ սալամատ եք։ Ադե մխո դու էդ տղեն ես արա, որ ընգե մազգավայա պատդեշկա ես մուրում արա։ Ադե մխո ախը դու մի ամբողջ արխիվ թեմատիկայի իտող չի ես եղեն արա, թե մինեց վդդուկ դուխը տնիխվատ կայանում, հա։ Չէ, եկեք ստեր արա։ Ուրեմն նայեք ինչ ենք անում, սրանից հետո մեր ապրելակերպը փոփոխություններ է ապրում։ Առավոտ շուտ զատնում եք, գնում եք ֆիզոյի, նես մեկը չլնի, որ ֆիզոյի չգնա։ Դրանից հետո մակրամակուրի ժամն է, որից հետո գնում եք ստուգատես, և նրանից հետո միայն բոլորս միասին գնում ենք զավտրիկ։ Ճոգիկ, Ջանի ինչ էր սիրոր, մենք սաղորել այդ մալակին ենք, ըստ օրակարգի։ Հա, էլի, ոնց որ Ջանի ինչ։
Սաղորել եմ նոր, առավոտ վերկացով կսկսենք, հետո ֆիզոյի պատրաստությունները եւ այլն եւ այլն։ Էդ իսկ ցիրոր ինչ։ Ո՞նց ինչի ասացի։ Ո՞տեւ կրկնությունը գիտության մայրն է։ Իսկ մենք սրբություն, սիրող ու հարգող տղեկ ենք։ Էհա, բայց նույն բանն էլ մենք քեզ կարանք ասենք, բայց հիմա չեմ տեսնում։ Էտով էր արա, դու վերևներից խորտակեց իր կյանքիկը։ Ես չեմ խորտակել իմ կյանքը։ Հանա, այ աշնան տերև, քեզ որ մի քամին բերեց քցեց այդ տեղաշոնի վրա։ Բաբշե, դու այդ վիրավորելու խասյաթն թարգախա։ Այդ ես եմ նենցանում, որ իմ համար տհաճելի խասյաթները վերանան։ Ու այս փոքրիկ գլոբուսի վրա չկան այս մեկը, որ ինձ ասի ես իմ քայլերը ոնց կցեմ։ Հա, հա, դու ես ես։ Այ Աբդես, դու ըմբռնեցիր։ Բայց ես ուզում եմ, որ սենց օբշի ըմբռնվի իմ ճշտի թեորեմները։ Արա լավ էլի, արա զալատ, արա թող քնեք, արա։ Արա լավ, ասինք ծերություն հարգող տղայինք, չէ ասինք պտի արիթավորվես, է։ Արա ես քո համար ծերություն չեմ, արա։ Երկրորդն էլ ո՞վ է արիթավորվում, որ Զամիչանի ճանես, թե չէ կգամ Զամիկանի կանեմ։ Արա թո լռի վատաբիր անցար քեզի դու։ Հեսա իստե դրան ի՞նչ եմ անել, արա։ Հեսա նա ի՞նչ ենք անում, պապիկ դրան անենք։ Ճամշը եմ վերջացնում։ Արա լսկուտ արա, պապիկ արա, հելի էլ արա։ Ես անհամբերությամբ սպասում եմ այն իսկ դոպեին, որ որևից է մի մահկանացու կգա ու իրա մատիկով կդիպչի ինձ։ Հեսա այդպես քեզ ի՞նչ ենք անում, արա։ Արի պապի։ Կոգեք դուալ։ Հայ, արա։ Ես ինչ խնդալի ժանր են սրան։ Նայ հեսա դես ես դրան ի՞նչ եմ անելու, պապիկ։ Ե Բարա։ Դարը լավ էլի չորնի կարա։ Անի ցելար արագարա գակնվար ասի ես այնայինա գլուխ ջարդում ես արա։ Արա այ քու քարատոնը։ Հայ հայ արա սպոնում էի դրան արա։ Պրոստ հրա զսպեց ինձ արա, պապի կարա թարսա էլի։ Ո՞տես պահերի համար թող իջ դալի արա։ Նայ ես դրա գլխին ինչ ոյնեմ անելու արա։ Դա լավ էլի չորնի կա բեր արա։ Խելքդ ինչի ես դրե դրա հետ արա։ Հալակ այ թո վաղը գա։ Ջերմ եւ հաճերի միջավայր, համեղ եւ բազմազան ուտեսներ, բարձակարգ սպասարկում, մջերի գներ, գուսան ռեստորանային համարիր։ Այ Գագո ջան, ես Պալիվո հերախս ինչ ես դրես դե։ Մերդի սրդիտ, ոտ սիչաս դի բուջիխ մինի պամագած, ատո я վսե սամ զելես նիմագո Հուբո ջան։ Իսի պտի անենք Հուբո ջան, ուրմեն նա ինչ ենք անում, ջիգեր, ես գնում եմ ննջան ան Հուբ ջան, դու մի 20 վայրկյան հետո ես հերախոսով վիզվես տալիս, եղավ։ Հա բայց ինչի։ Չմա հա բայց ինչի։ Ապիր բան եմ փորձարկում այնտեղ։ Ինձ մի 50-ից 60 վոլտ հոսանք է պետք, հա։ Հա բայց ես միչև 117 վոլտ տալիս ա։ Ապեր, լարերը երկար ա Ռուբո ջան, այդքան չի կարա տա։ Համեն 117 վոլտ ապեր, եթե այն որ արա ոք փրցնում ես այն ժամանակա տալիս։ Դու դանդաղ կփրցնես էլի Ռուբո ջան։ Չէ, ես չեմ պատտի։ Արա, արա Ռուբո ջան, մերնել սկի։ Ապեր ննջարանում իմ մահճակ տալի կողքես մետ լամպուշկա եմ դրել։ Ուզում եմ փորձարկեմ ախպեր, դերեմ աշխատում ա թե չի աշխատում, ի՞նչ ա դիտում քեզանից, մետ փորձնես։ Չէ, տարան դե փորձարկի։ Բա, ուզում ա տարան դե փորձարկի։ Արա էսի տանեմ ընդ դե վիզը տամ սաղ տղեր կզարդ են Ռուբո ջան։ Ռուբո ջան, էլ չեմ ու չեմ չանց եղավ։ Արա հա, Ռուբ ջան, լսի ինչ ես անում, ապեր 20 վայրկյանը մեկ ես տալիս, մեկ էլ այն ժամանակ, որ ես էս լարերը քաշեմ, եղավ Ռուբ ջան։ Չէ, ապե, եսի երազի բան չէր։ Բացատրի, բացատրի արարքի իմաստը։ Ո՞նց է կարելի նման բան անել։ Արա դու գոնե գիտես հեռախոսը քանի վոլտ հոսանք ա տալիս։ Բայց մենք թույլի վրա ենք անում։ Ի՞նչն եք թույլի վրա անում։ Ես շատ ված բան եմ արել, պարոն Մուսալյան ջան, ներողություն եմ խնդրում էլի։ Ներողությունը քեզ չի փրկի։ Դու քո արարքի համար պատժվելու ես։ Ա
Աղբենյակ, քանի սենց օբշակ հավաքված ենք, բալուս ասենք իրար, բալուս. Բալուս. Բարի օր. Ես եկել եմ, որ իմ վրթովմունքը, ու դաժը կասեմ ջղայն մունքը արտահայտեմ գիշերվա կատարված դեպքերի կապակցությամբ. Ասենք ստկան մեկը, որ իր հանակ մասխարությունների պատճառով մեր գիշերվա անդորը ու հանապազորյա քունը կարա հարամ լինի. Քուն, որից կախված ենք մենք բոլորս ու որի շնորհիվ ապրում ենք այս գլոբուսի վրա. Քուն, որ մարդկության ստեղծման օրից մարդկության հետա ու հանգստությունը պատճառում նրանց մարմիններին և ուղեղներին. Ըստ մի հատ ուրիշ խորացում էլ կան, հենց լրիվ էքսկլյուզիվ խորացում, էլի, նոր մտքովս անցավ. Եթե ուշադիր եղաք իմ արտահայտվածների վերջի բառերների ինչ, մարմիններին և ուղեղներին, չէ? Ստեից հետևություն ենք անում, որ եթե մեկը կա, որ խանգարում է իմ քունը, դրանով թուլացնում է իմ ուղեղի աշխատանքը, իսկ ես թուլացած ուղեղի աշխատանքով չեմ կարա այն թեմատիկաներն ու զրուցները տանեմ, որը կտանեի հանգստացած ու քնած ուղեղով. Այսինքն ստեղ չուզողության մոմենտ է բացվում, ու ստեղ անում ենք մի հատ վիվտ, որ կա մեկը ձեր մեջ, որ ուզում է ինձ անուղեղ տղա հանացնի, հա՞։ Վերջացրիր, թե էլի ավել ցուցելու բան ունիս։ Գլոբալ իմաստով մենք չենք վերջացնում, բայց նենց օբշի իմաստով, եթե կա մեկը, որ արտահայտվելիք ունի, ես ուշի-ուշով լսում եմ, ու անպայման պետք է իմ ականջին մի հատ պատասխանյակ հաստի գիշերվա իմ քունը հարամ անելու համար։ Հավ, բայց սաղսես զարտնել ենք, չէ, հիմա բանակ տեղա, տենց էլ առնում։ Ոնցով դու ես ուզում, հա, խորացում տասես թեմատիկաների շուրջ, դավայ, խորացանք։ Ես տես բան չասեցի։ Ամեր ինչ ես ուզում մեզանից, դե թող ապրենք էլ արա։ Տղեք, շարվում ենք ստուգատեսի։ Արագացեք, արագացեք։ Այս թեմատիկային վրով հլը ծավալվելու կա։ Հարա ես հարա նայք սրանից հետա ուրիշ ձև ալելու բապշի, հարա։ Աշտ, ավսար, զգաստ, ազատ, տղերք, ուսումնական տարին պահակում ենք, մի քանի օրից քնություններն են։ Դեզանից ինչ եմ խնդրում, որ բոլոր քնությունները հանձնեք պատվով, ջոկի հրամանատարներ, ստուգում եք պարտականությունները, ֆիզմ արզումներ ենք անելու, ես ձեզ ժամերը կասեմ։ Լսում եմ։ Հիմա կարդում եմ վերակարգընթունող զինվորների անունները։ Տղաներ, մի ուշադրի լսեք ձեզ ինչ կսեմ։ Սիկ կակրաս լավ արիտ է, որպիսի ծուշտանք, որ չորորդ վաշտ ամեն ինչում առաջինն է, դրա համար, ճանասիրաբար, անձնվիրաբար, կսովիք սախ պարտականությունները, կանոնադրությունը, որպիսի մեր վաշտին ծուշտանք իրա պարսյան վրա, պետ կեղավ, գիշերներն
Հասկանալի էր, չէ՞ Սաղին։ Սաղիս համար է պարզ է։ Ինչի՞ս երկրորդ անգամ կրկնում։ Ուրեմն պետք է որ ասում եմ։ Վաբշե պետ չի։ Լրիվ անիմաստ ապեք ասում։ Օփ, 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 լե տղաներ։ Մրդու, տեղ բան կար խորացել։ Շի 4-րդ վաշտն է։ Ոստեղ ամենակարևորը իրար դեմ լարվածություն չեղնի։ Եսիկ ծեզի ընկերական կսեմ։ Սաղ կանոնադրությունները, պարտականությունները ու մնացած բոլոր անհրաժեշտ բաները սաղ պետք է պագալով նսորվի։ Հասկացա՞ք։ Ահա։ Նաև պետք է սորվի քնիկ, որ ծեզի կրնա չարցնեն։ Հազիտ պետա ես ճաշան երթապրությունց։ Իշկա, լպատ մեկ տեսնիր։ Մեխագիս ընգերներն եկա։ Եկա, բայց ձենձումները չել է։ Բայախ պետ յանիմ ինչ պտի ասեն ու։ Իրանի չէ կզգամը խոս։ Ես որ առավոտ տղեքից բացատրություն է Ինչ եղե։ Որնագծի տղե բացեք ձեզ չի բացե։ Գիտես ինչ կսեմ, սածս ո՞ն է։ Փռախոտանք մախոին, լավ որ բացվավ, всё դի կնշանակի որ մեր բերանը խնդրելուց չի փակվի։ Հետո էլ իրան չեն կարանալու փակենք։ Կեռնանանք, կեռնանանք։ Օրապա։ Ահա։ Լավ ճա, մախոյս սա թող կա, համի դու տեսեք ես ինչ կերե, մենակ հասնեմ տղուսը շուտով խաբար տանք, էլի։ Բալը։ Հետո ինչի։ Դե կապի, չես կապնում։ Թող մեզ որ կապի։ Սկնես չի էլի, որ մենք մեր ասասներին տեղ չեն կլնում, աղպետ, պտոստը ես իմ, մեր ընգերնյակները եկան, դս կատաղած, երակները ուղցրած, բան, գժված, ներվային վիճակում ասին մտնենք նաս միատ ավերենք, սս թոզը դուման անենք, բայց դե տղեք ճան, ճիշտ ասած ասենք, ինչ կարիք կարել է այդքան բարդացնել այդ հարցը, մերն եմ իմ ուղեղի զորության էլի, իմ ուղեղին ինչ ա եղել, որ ասենք իմ ուղեղով չլուծենք այս հարցերը ուլադի տանենք, այլ դնեմ ձեզ հակահարված անեմ, աղբեր ջան։ Ցոմա խո դու մեզի ես ինչից ես փերգե։ Հապ ջոգի կապչան ինչից է փերգե։ Դու ես քու ջիգերը դու դեմ ջոգի կորապչա մարտը դու հալալ է քեզոր ապչա դու ընկերներդ իհետես խերգի հալալ է մալադեց դե տղեն ուզում են իր ուղեղով իր հարցերը լուծեր դու ամենայն ճիշտ ես Մաղջան, իսկականից մալադես, քեզի հարգեց իսկականից, քու այդ պանյատները դա մեր վաշտում պետք ու կան, էլի։ Ու եթե պարապ կենի, իմ կողմիցս պերոստը խենտրանք, էլի, մեր ճայլությանը սորվեցերը, էլի, այդ քու մոդեցումների ձևը, ոճը,
եթե կզգաս ընտասկից հարց է ծագե, բա միակամից իրավիճակի տեր է եղի, սորվը ծերա բացադր է, իտոք դուրապ ճան։ Դու երևի նկատել ես, որ ես հենց տենց էլ անում եմ, դրա համար ասիդ, ասենք ես մի բան, որ տենում եմ նիտոյա վրա ստենց շետքում եմ, էլ իմ ոնց ստենց ուլադիտ եմ անում, իմ վերջա բանույթներով սիրում, ստենց էֆեկտներ եմ ստանում, էլի ասենք, հա։ Մարադ ես աղպես, նույն ձևի շարունակի։ Բայց ասենք մի բանը, որ մի անգամ ասում եմ ես, ասենք կարիքը չեմ գտնում, էլի երկրորդ անգամ էլ ասելու, զուտ դրա համար ձեր հետ ստենց կիսվում եմ, էլի աղպենե ջան։ Ես կուչի գերը դուդի։ Մեկ, երկու։ Պոլնիվ պերիոդա գնում սաղ, աղպետ ջան։ Սա մեր երևակայացով, մեր մտացացով, մեր պատկերացրացով ա գնում։ Մեր նպատակների ու վերելքների համար էլ, ստեղ մի ուրիշ կարգի, մի այլնդակ խառնաշփոթա է դու, Մուրոդ ջան։ Դե ոնց որ ասում են, դարպասները բաց են, դիր ու գոլը խփի։ Աղպետ գնդակ, բոթաս, խաղցող, ինչ ընգնում ա ոտիս տակ տաշում եմ դարպասների մեջ։ Հելն եմ ուրոտ, հելն եմ աղպետ ճան, տեն եմ կալող աստը ճշտի պակասկա։ Դե մեկ մեկ էր է վաղականջներիս։ Դե որ համար էլնի կզանգեն։ Տղեքին ասա չծնդեք մինչև գամ աղպետ։ Դա բայցի։ Մխո, դե մխծրա։ Անքուն մատ, Սաղին ասել ես, որ իմ կոմից ուզվել է, որ բաշտը շարվի։ Հա, Սաղ դրսում շարվել են։ Ես դու գիշերը չես քնել ու չես դանդալոշացել, հա, ուղեղը չոտկի աշխատում է, այդ ոնց հասկանանք։ Արդեն սովորել եմ չքնելու։ Հա, դու ումբշկի ֆանատ, դես չխապես հանձի, կարող է գիշերը դունես միամիտ աշկ-մաշկ ես կպցրել, դրա համար ես սենց բոդրի։ Իմ հանգստի ժամին հանգստացել եմ, այդ էլ եղել։ Այ, կտար, կտար ինչ պտի ասես, լավ պլստացի, ինձ սահեցիր անցատ, այսես մի հատ ապահով տեղ դրվեցի դու, ու պակով կա եղար։ Դե նայ, նայ, տեսքի թետևի աղբեր հազար մաթա նայում կեզ օրվա մեջ, ամոթա։ Սաղ շարվել էնը տե։ Տեղեք ճոգիկ չէ, հետ հանգրստ կյալլա չտակ։ Այ մի նոշոն ախր չեմ դիմանում է, էրեք հայր դրան տպում է արա, պապիկը բրնես լավա։ Արա ինչ ասում արա, արա ես եպ եմ կեզ բրնե արա։ Լավ դե ճաշ, դու եք չպ դիմաց է, էլի ծույս ներվիրիս թուլ ես տեղ։ Լավ սուսեք։ Արա ոնց եմ սինում, որ իմ ասացը արված ալնում։ Բայց խինք շարվել որքի։ Քեզի հարցու, թվակյանի տղես, մակարքսի խինք շարվել, ֆիզհրապարակ պիտի հերթանք։ Ա, դե քելեք, քելեք քայլենք ֆիզհրապարակ։ Լավ, լավ, աղբենյակն ջան, խուճապի մի մատնվեք, հեսա ես սաղ ուրլադիտ կանեմ ես հարցերը։ Ուրեմն նայք հիմի ինչ ենք անում, հիմի ձախդաց ենք անում, ու քայլով մարշ ենք անում, դեպի ֆիզ հրապարակ ենք անում, գնացին։ Լավ էլի մին ասարը։ Չոն այսով է, հետ մարդ նոր սորղ էրգել է մեր վարձեց իշտլավություն է էր է մեզի։ Կելեք, կելեք էր տանքնայինք մեր աղբենյակ, միշ պրին է ֆիզ հրապարակում։ Երկու, մեկ։ Այս ուժեղանալ ցանկացողները ես ինչքան շատ են։ Երկու, մեկ, երկու, մեկ, երկու։ Ուրեմն սաղը թանվլտվում եք, ակուրատնի շորենները շարում եք ստեղ իրար կողք, գնացինք։ Thank you.
այս խտության մեջ բայց ո՞նց ենք պարապելու ախպեր։ Ախպենյակներ, ո՞ր ձեզին հեղություն տա Գենյանի վրա ուժեղանակ լավ կլնի։ Կլնի, չէ՞։ Ուրեմն գրկախառնությունները թարգում ենք ստե ու շարվում ենք իրարից մի մետր հեռու։ Յանին ես տպավորություն ունի, որ իրարից զզվում ենք։ Ուրեմն սկզբից տաքացնում ենք մեր մկանները, անելով հետևյալ վարժությունը։ Գնացինք։ 1, 2, 3 1, 2, 3 1, 2, 3 Հաջորդ շարժումը հետևյալն է։ 1, 2, 1, 2, 1, 2, 1, 2 Հիմա ընդունում ենք ելման դիրք ու շարժում ենք մեր գլոբուսները։ 1, 2, 3, 4 1, 2, 3, 4 Մելոջան, մի հատ լուր ունեմ քեզ հայտնելու, Ջիգեր ջան։ Յա։ Ընդերոպեն ոսկաշի էլի խառնաշփոթվակ այդտեղա։ Հա, Մելոջան։ Մելոջան, մենք մեր համար ֆիզերապարակում պարապում ենք, Մելոջան։ Մեկն էս երկրորդ վաշտը եկավ, մինես եկավ Լևոնին բան ասեց, էս էլ եկավ մեզ ասում։ Ասում է երկրորդ վաշտում մի հատ նոր զինվոր են բերել, դրա ասածներին ուշադրություն չդարձնեք։ Այսինքն ո՞նց ուշադրություն չդարձնենք, Մելոջան։ Մենք մեր համար այնտեղ պարապում ենք, եկավ ասում է գնացի Կենյանի վրա ուժեղացեք։ Ու մեր վաշտի։ Հա, Մելոջան, Մելոջան, որ դու ընդեղ լիներ, հաստատ վազերդ կգցեր, դրանց մի հատ կմրսցնեիր։ Ասել է։ Մեր վաշտի էլ ուժեղ տեղեկ է։ Իշպան չսին, հա։ Մելոջան, ոչ մի բան։ Լարկվե մնացել էին, Մելոջան։ Այ որ դու ընդեղ լիներ, մի հատ սաղին կմրսցնեիր ու Սիբիր կուղարկեիր։ Եղավ, լավ։ Տերի վաշտես, արմարծենեմ կուկամ։ Հա, եղավ, Մելոջան։ Սիրան Սարավին փոցեր մոցեր կենեն, հա։ Մելոջան, մենակ իմանաս ինչ ա եղել ապեր։ Մենք մեր համար ապեր ֆիս հրաապարակում պարապունք էինք անում, մեկ էլ էս երկրորդ վաշտը եկավ։ Այդտեղ է։ Էս մեկդ մեկիցդ վաբշե կուրսի չեք, հա։ Մի կարող է սաղ վաշտը հադիկ-հադիկ կանց, իսկ հետո պլասն ինչ ա եղել։ Փախար վաշտի մոտ։ Ոնց արդեն գագոն ասել, հա։ Սիելար վաշտի մոտ։ Ծոխելացում կարոտ ենք այդտեղ։